Բարև ձեզ։ Հրապարակում է սահմանադրական դատարանի որոշումը։ Ես տայտարում եմ բացված Պանոն Հայաստանի Հանրապետության։ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը կազմով Վիլանյանի, Գրիգորյանի, Թովմասյանի, Թունյանի, Խաչատրյանի, Խունկարյանի, Շատիրյանի, Պետրոսյանի, Վաղարշյանի մասնակցությամբ դիմողի ազգային ժողովի պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/5-ի ներկայացիչ ազգային ժողովի պատգամավոր Վարդևանյանի գործով որպես պատասխանող կողմ ներգրաված ազգային ժողովի ներկայացիչ ազգային ժողովի աշխատակազմի իրավական ապահովման և սպասարկման բաժնի պետ Մոսինյանի, առողջապահության նախարարի ներկայացիչներ, առողջապահության նախարարության իրավաբանական վարչության պետ Մկրտումյանի, առողջապահության նախարարության իրավաբանական վարչության իրավական ապահովման բաժնի պետ Ղուկասյանի, առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն, պետական ոչ առևտրային կազմակերպության գլխավոր տնօրենի տեղակալ Սահակյանի, դրամբաց նիստում բանավոր ընթացակարգով քննելով ազգային ժողովի պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/5-ի դիմումի հիման վրա, Հայաստանի Հանրապետության բնակության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման մասին օրենքի 20.1 հոդվածի 3-րդ մասի, 22-րդ հոդվածի 3-րդ պարբերության և առողջապահության նախարարի 2021 թվականի օգոստոսի 20-ի համար 65N հրամանի սահմանադրության համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գործը որոշեց։ Առաջին. Հայաստանի Հանրապետության բնակության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման մասին օրենքի 20.1 հոդվածի 3-րդ մասը 22-րդ հոդվածի 3-րդ պարբերությունը համապատասխանում են սահմանադրությանը։ Երկրորդ. Առողջապահության նախարարի 2021 թվականի օգոստոսի 20-ի համար 65N հրամանի առաջին կետի առաջին ենթակետի Բ պարբերության 4.1 2-ից 7-րդ ենթակետերի Դ պարբերության համապատասխանաբար 8.1 ենթակետերի Բ պարբերության համապատասխանաբար 5.1 կետերի 10-ից 12-րդ ենթակետի Դ պարբերության 8.1 13-րդ ենթակետի Դ ԺԱ պարբերությունների համապատասխանաբար 8.2 17.1 26.1 կետերի 14-ից 15-րդ ենթակետի Դ պարբերության 7.1 կետի 16-րդ ենթակետի Բ պարբերության 3.1 կետի 17-ից 20-րդ ենթակետերի Դ պարբերության 7.1 կետի 21-րդ ենթակետի Բ պարբերության 5.1 կետի 22-ից 24-րդ ենթակետերի Դ պարբերության 8.1 կետի 2-րդ կետի 4-րդ ենթակետի 8.2-րդ կետի կետի ՊՇՌ հետազոտություն իրականացնում է աշխատողն իր հաշվին նախադասությամբ իր հաշվին բառակապակցությունը ճանաչել սահմանադրության 6-րդ հոդվածի առաջին 2-րդ մասերին և 39-րդ հոդվածին հակասող նկատի առնելով, որ կորոնավիրուսի հակասող եւ անվավեր, նկատի առնելով, որ կորոնավիրուսային հիվանդության COVID-19 ախտորոշման ՊՇՌ հետազոտության ծառայությունից օգտվելիս դրա դիմաց վճարման պարտականություն ունեցող սուբյեկտների աշխատողների շրջանակի սահմանումը դուրս է առողջապահության նախարարի օրենքով սահմանված լիազորությունների շրջանակից։ Երրորդ. Սահմանադրության 173-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն սույն որոշումը վերջնական է և ուժի մեջ մտնում հրապարակման պահից։ Նիստը հայտարարում է փակված։ Շնորհակալություն, ստեսնում եմ։